Ողջույն սիրելիներս, տեսանյութում օրվա կարևոր ժամերն են բոլոր կենդանակերպի նշանների համար։ Իմանալով մեր բարենպաստ եւ անբարենպաստ ժամերը, մենք կարող ենք կառավարել մեր օրն այնպես, որ մեզ հարմար լինի։ Թե աշխատանք փնտրելիս, թե աշխատելիս եւ թե գործարքներ կնքելիս։ Սիրելիներս, որ օրը, որ չեմ նշում, դա նշանակում է, որ այդ օրը եւս այդ նույն ժամերն են։ Ձեզ համար բարենպաստ կամ անբարենպաստ։ Հարգելի խոյեր, փետրվարի 5-ին ժամը 15-ից մինչև ժամը 16-ը ընկած ժամանակահատվածը ձեզ համար հաջողակ ժամանակ է և կարող եք գրել շականակագույն գույնը։ Հարգելի ցուլեր, փետրվարի 5-ին ժամը 18:00-ից մինչև 20:30-ը բարենպաստ ժամանակ է ձեզ համար, իսկ բախտավոր գույնը դա զմրուխտ է կանաչն է։ Հարգելի եկվորյակներ, առավոտյան 10-ից մինչև 11-ը ընկած ժամանակահատվածը ձեզ համար ամենաբարենպաստն է և կարող եք գրել որպես երանգ էլեկտրիկ կապույտը։ Հարգելի խեզգետիններ, կատարեք ամենակարևոր գործերը ժամը 14-ից մինչև ժամը 15:00-ն և ձեր բախտավոր երանգն է կանաչի ցանկացած բաց երանգը։ Հարգելի առյուծներ, պլանավորեք օրվա կարևոր առաջադրանքը ժամը 15-ից մինչև 17:30-ն և դեղին գույնը ձեզ համար ամենահաջողակը կլինի։ Հարգելի կույսեր, ձեզ համար բարենպաստ ժամանակն է 16:30-ից մինչև 18:30-ն և երանգը կարող եք ընտրել շականակագույն գույնը։ Հարգելի կշերկներ, ձեզ համար բարենպաստ ժամերն են 16-ից մինչև 17:00-ն և հաջողակ գույնը կապույտ երանգը։ Հարգելի կարիչներ, առավոտյան 10-ից մինչև 12-ը ընկած ժամանակահատվածը իդեալական է որոշ փոփոխություններ կատարելու համար։ Կապույտ երանգը գրելը կօգնի պահպանել խաղաղություն ողջ օրվա ընթացքում։ Հարգելի աղեղնավորներ, կարևոր գործերը կատարեք առավոտյան 11-ից մինչև 12:30-ն և բախտավոր գույնն է նեֆրիտի կանաչը։ Հարգելի այծեղջյուրներ, ժամը 17-ից մինչև 18:00-ն հիանալի ժամանակ է հոբիով զբաղվելու համար և կարող եք գրել կապույտ երանգը։ Հարգելի ջրհոսներ, 15:00-ից մինչև 16:00-ն բարենպաստ ժամանակ է ձեզ համար և կարող եք գրել մոխրագույնի ցանկացած երանգ, ավելի շատ մուգ երանգը։ Հարգելի ձկներ, առավոտյան 11-ից մինչև 13:15-ն իդեալական ժամանակ կլինի որոշումներ կայացնելու համար և ձեր հաջողության գույնն է կապույտ երանգը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ խաղաղ և հանգիստ օր։